Ողջույն հարգելի հետևորդներ, հերթական արշավը այս անգամ գնում ենք Դժոխքի Ձոր կոչվող վայր։ Ճանապարհին այցելում ենք նաև փոքր Վեդի մոտ գտնվող Խոր Վիրապ վանական համալիրը։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր է լինելու։ Խոր Վիրապը վանք ամրոց է, որը գտնվում է փոքր Վեդի գյուղի մոտակայքում, բլրի վրա։ Ըստ ագաթան գեղոսի, Տրդատ 3-րդ քրիստոնյաների հալածանքների շրջանում Գրիգոր Լուսավորչին նետել է արտաշատի ակունական բանտի գուբը, որտեղ Լուսավորչը անցկացել է 13 տարի։ Նրան կերակրել է մի հայրիկին, ամենօր գաղտի մի նկանակ նետելով խորվիի մեջ։ Երբ Լուսավորչը փրկեց արքային ամբոժելի հիվանդությունից, վերջինս ազատ արձակեց նրան, որտեղից դուրս գալուց հետո ստանալով արքայի աջակցությունը քրիստոնեությունը դարձնում է իբր պետական կրոն։ Սա առաջին եկեղեցին է, որը կառուցվել է երբ Գորջան 641 թվականին, որի հիմքում հետագայում կառուցվել է եկեղեցին Ներսես Գ կաթողիկոսի որոք, որի շուրջը հետագայում արդեն 17-րդ դարում 1661 թվականին կառուցվել է ներկայիս եկեղեցին, որը որ տեսնում եք մեզանից ձախ։ Հիմնական եկեղեցին է Խոր Վիրապի։ Գորջան, մեզ ասա Խոր Վիրապ անվան ակունաբանության մասին ու ինչ հետաքրքիր տեղեկատվություն կարաս ավարտես։ Խոր Վիրապ անվան հետ կապված հին հայկական հեթանոսության մեջ պահպանվել է մի այսպիսի ավանդություն, ուրեմն ժամանակին տիտանյան բելի թորները թշնամբաբար էին լցված Արարատի հանդեպ, ընդհանրապես մեզ պահին Գորջան ցույց Արարատ լեռը, որի անվան հետ նաև կապված է մեր երկիրը, ժամանակին պատմական Արարատը։ Հին հայկական հեթանոսության մեջ պահպանվել այդ ավանդությունը, երբ տիտանյան բելի թորները հրեշը, որը նշվում է հեթանոսության մեջ, թշնամբաբար է լցված Արարատ երկրի և ժողովրդի հանդեպ և ցանկանում էր գրավել, սակայն պատերազմների արդյունքում պարտություն ներկրելուց հետո որոշում է դիմել ուրիշ միջոցի։ Բելի թորներից հրեշը դիմում է իր աստված Յահվահին, որը իր հերթին փորձում է Արարատը գրավել, չկարողանալով դիմում է իր աստվածներին, ամբողջ ցեղով երկրպագում են Յահվա աստվածին և նա կարողանում է գողանալ, ասում է, որ Արարատի զորությունը սիրո մեջ է և միակ ճանապարհը, որով կարող են գրավել Արարատը, դրա սիրո աստվածուի ծրիկին գողանալն է և աքսորելը։ Յահվահը, երբ աստղիկը դիցուհին սիրո և գեղեցկության աստվածուի աստղիկը լոգանք է ընդունում երասխի ջրերում, Յահվահը գողանում է նրան և պահում է մի ժայռի մեջ, որտեղ աստղիկը մնում է գերության մեջ, չկարողանալով, քանի որ հեթանոսության մեջ նշվում է այսպես, որ աստղիկ դիցուհին և ուժի պատերազմի և զորության աստված Վահագը միմյանց սիրում են և հենց դա էր Արարատ ժողովրդի զորությունը, դրա մեջ էր, սիրո մեջ էր։ Վահագն է տեսնելով, որ Արարատ երկիրը լցվել է ատելությամբ և դառնությամբ, մահվան մարդիկ մտածում են միշտ մահի մասին և մտածում են չարի մասին, Արարատ ժողովրդի մեջ անընդհատ երկրաշարժներ, անընդհատ ոռնոցներ և Վահագնը չէր կարողանում լսել աստղիկ դիցուհու ձայնը։
որը պահված էր մի ժայռի մեջ գտնվող խորը փոսում։ Վահագն Աստվածը դիմում է Աստվածամայր Անահիտին, խնդրանքով, որպեսզի նա օգնի գտնել աստղիկին։ Մայր Աստվածամայր Անահիտը ասում է, որ պետք է Վահագն Աստվածը Արարատում գտնի այնպիսի մի մանուկ, որը դեռ չգիտի ինչ է նշանակում ատելությունը, որը որ ոչ մի բանից տեղեկացված չէ։ Վահագը հայկական լեռնաշխարհում մանգալուց գտնում է մի մանուկ, որը ժայռերի վրայով թռչկոտում էր և անընդհատ հարցնում է նրան, ինչու ես դու այստեղ մանգալիս, ասում է, որ ես լսել եմ աստղիկ Աստվածուհու ձայնը, որը գտնվում է իմ ժայռի մեջ, խորը փոսում։ Վահագը մոտենալով ժայռին, որը գտնվում է ամենայն հավանականության վանքի տարածքում, լսում է նրա ձայնը և ուժեղ հարվածելով ժայռին առաջանում է մի խոր, բացվում է այդ խորը փոսը և աստղիկ Աստվածուհին ազատվում է Յահվահի ճիրաններից։ Փոսը կոչվում է Խոր Վիրապ, այսինքն տղայի անունով Վիրապ, Վահագն Աստծո կանքով, և այդ փոսը այլևս երբեք չի փակվում, և հենց այդ տղայի, փոքր տղայի անունով կոչվում է Խոր Վիրապ։ Աստղիկ Աստվածուհին դրանից հետո փորձում է վերակենդանացնել Արարատը, և տեսնելով, որ Արարատի տղաները թուլացել են, տկարացել են, իսկ աղջիկներն էլ անընդհատ ձգտում են դեպի չարը, մերձենալ չարի հետ, վերցնում է երածխի ջրերից, օծում է դրանք վարդով, շաղախում է վարդով և սկսում է գետերը, լճերը ողողել այդ ջրով, որը հետագայում այդ տոնը կոչվում է Վարդավար, հենց դա է կապված Վարդավարի անվան հետ։ Փոսն էլ կոչվում է այդ տղայի անունով Խոր Վիրապ, և Վահագն Աստծո կանքով երբեք փոսը այլևս չի փակվում։ Ձոր, մեր հայոց լեռնաշխարհի հերթական հրաշալիքներից է, բնության գեղեցիկ և անսահման դրական էներգիայով անկյուններից մեկը։ Այստեղ եղած մարդիկ հավաստեն, որ այս վայրը դրախտ է Դժոխքում։ Դժոխքի Ձորում, այդպես ասած, էքստրեմիստ իրավիճակները ազատանքում ունենացած դեպի մենք կան մարդիկ ու կյուրջ ամբաններ են խպել, փոքրիկ գետակի ապին ամբան են խպել։ Աշնային գրացիկ տեսարան Դժոխքի Ձորում։ Դժոխքի Ձորը գտնում է Նախիջևանի հարավանությամբ Արատի մարզի հարավարևելքում։ Սա լարածո գետն է, ինքը լեռներից է սկիզբ առնում ու բնականաբար մարտ ամսին ծնհալի ժամանակ վարարում է և հունը մեծանում է։ Ձորի գերեզմանը շարունակվում է։ Thank you.
Դե այդանք ժայռերի վրով էքստրեմալ վիճակ է, էքստրեմալ պայմանը։ Ահա, լավ ժայռը մագլցում է դարձ։ Գինդը պատմում է, որ երբ թուրքական ջրալիներ ցեղախումբը հարձակում է անձամբ գյուղի վրա, նրանց տեղան անում, թալանում եւ ավերում, յուղացիները անիծում են նրանց, ու նրանք վերադարձի ճանապարհին ստանում են իրենց պատիժը։ Խճակարի հատվածը փլվում է ու ամբողջ ցեղախումբը ավարի հետ միասին հայտնվում է ձորում, իրենց արժանի դժոխքում։ Այդպես ձորը կոչվում է Դժոխքի Ձոր, Դժոխաձոր, իսկ փլվող խճակարային հատվածը Ջալալի Խշ։ Այս կայտի նաև իր էքստրիմով, վերջում վախի, աղթող կամքի դրձևորման և հաճույքյան նկարագրելի էմոցիաններով վարկյաններ։ Հոտեղ է սաղ որոշել էին, քո քույրը ինչա կատարվում։ Դուք դուք բանը հետա։ Հետա բացա։